անցումային արդարադատության կամ վեթինգի պահանջների մեջ չի մտնում, օրինական ուժի մեջ մտած դատավճռով հաստատած որևէ մեղք, որ դրանից հետո մենք գնանք ասենք, այ գիտես այս դատավճիռն, ասես բան ես արել, հիմա էլ չես կարող աշխատես, այդ չի անցումային արդարադատությունը, այդ ստանդարտ կոնվենցիոնալ, չգիտեմ, մեր քրեա դատավարական մեխանիզմ։ Մենք ենք գնում անցումային արդարադատություն, որովհետև այս միջոցով մենք չենք կարող դրա պատասխանները տալ, կամ իրավախախտումները իրենց ցավալով իրենց բնույթով այնպիսին են, որ կոնվենցիոնալ, որովհետև արտակարգ ռեժիմում են տեղի ունեցել այդ ամեն ինչը, մենք չենք կարող ստեղ պատասխան, գնում ենք անցումային արդարադատություն, այսինքն մոռանում ենք այն հիմնական իրավական պոստուլատների մասին, այն հիմնական պահանջների մասին, դրա համար եմ ասում, իրավաբանների համար մեր մտածելակերպը անցումային արդարադատության հաջող իրականացման մեծագույն խոչընդոտներից մեկն է։ Մենք պետք է փորձենք դուրս գանք այս մտածելակերպից, ինչը շատ դժվար է, և փորձենք արդեն հասկանանք կառավարման այս ռեֆորմը ոնց ենք իրականացնում։ Սա մի կարևոր նկատառում, որը կարելի է բնականաբար շատ զարգացնել։ Հիմա վերադառնալով գործարքի էլեմենտներին, վեթինգի էլեմենտներից մեկը հետևյալն է։ Մենք ասում ենք սիրելի պետական պաշտոնատար անձ, ենթադրաբար դու քո պաշտոնավարման ընթացքում բազմաթիվ իրավախախտումներ ես կատարել, մենք գտնում ենք, որ նախկին քաղաքական իշխանությունները եղել են հանցավոր, դու սպասարկել ես այդ հանցավոր շահերը խախտելով բազմաթիվ օրենքներ, մենք միգուցե ունենք նաև որոշակի տեղեկատվություն։ Հիմա այստեղ կարևոր հարց կա, այդ տեղեկատվությունը որ կա, արդյոք իր բնույթով, իր ձևով այնպիսին է, որ մենք այդ տեղեկատվությունը կարող ենք մտցնել կոնվենցիոնալ քրեադատավարական համակարգ, այսինքն դա դարձնենք ապացուցողական բազա, դրա հիմա վրա կայացնենք մեղադրական դատավճիռ։ Միգուցե չէ, միգուցե այդ տեղեկատվությունը իր բնույթով պարզապես այդ մարդու վարկը հասարակության մեջ վարկաբեկող բնույթ ունի ընդհանրապես, կամ միգուցե շատ փոքր, ասենք, չգիտեմ, ասենք misdemeanor, փոքր արարքներ արել, այս մարդուն տալիս ենք հնարավորություն, գործարք ստեղա, ասում ենք, եթե չես ուզում ես ինֆորմացիան դառնա հանրության հասանելիությունը, այսինքն մենք սա չենք էլ ձեռք տալիս, դու ընդունում ես, որ այսպես ասած այդ հայտնի եղել ես ռեժիմի սպասարկում, գնում ես տուն, սյո, էսա, այսինքն պետք հասկանանք տրամաբանությունը անցումային արդարադատության։ Հիմա սախիա կարևոր, որովհետև ստեղ այս մեխանիզմը և ընդհանրապես հարցերի հասարակության մեջ կոնֆլիկտների, նաև իրավական կոնֆլիկտների լուսման այս գաղափարը գալիս է նաև անգլիական իրավունքից, օրինակ ես մատ օրինակ բերեմ, ինչպես է սա այնտեղ արդեն օրենսդրական մակարդակ, այնտեղ ունենք դռների բացման հասկացությունը, opening the doors, այսինքն սա կապ չունի անցումային արդարադատության հետ, բայց ես ուզում եմ, որ կոնցեպտուալ մենք ավելի հավասկանանք, սա ինչ է նշանակում, մեղադրյալին դատում են որոշակի կոնկրետ հանցագործության, մարդասպանության համար, ինքը պետք է պաշտպանվի մարդասպանության կոնկրետ մեղադրանքի դեմ, երբ որ մեղադրյալը սկսում ասում է, գիտեք, դատախազին ասում է, ես չէի կարող մարդ սպանել, որովհետև ես այնքան ազնիվ մարդ եմ եղել, ես իմ կյանքում ոչ մի հատ գողություն չեմ արել նույնիսկ, ես նույնիսկ չգիտեմ, ասենք ենթադրենք բանկային ինչ-որ տեղեկատվություն, ինչ-որ որևէ իրավախախտում չեմ արել, այդ ժամանակ, երբ որ ինքը ասում է գողություն չեմ արել, ինքը դռները բացում է, ու այդ ժամանակ դատախազության առաջ, դատախազությունը գալիս է և ասում է, տես գիտես, որ մենք ինֆորմացիան ենք, որ դու գողի, այսինքն դռները բացում։ Հիմա այս գաղափարը մենք նաև պետք է հասկանանք, որ սա վեթինգին է վերաբերում, երբ որ պաշտոնատար անձ ասում է, ես չէ, ես այնքան լավն եմ եղել, հիմա տեսեք, դռները բացում է ու վեթինգի մեխանիզմը սկսում է իր դեմ աշխատել, մենք այդ մարդուն տալիս ենք հնարավորություն, դրա համար ավելի լայն իմաստով հիմա անցումային արդարադատությունը, երբ որ մենք ասում ենք հիմնական նպատակը որն է, հաշտեցումն է, և հաշտեցման բեռը և նախաձեռնման հնարավորությունը հաշտեցման այդ պրոցեսի տալիս ենք հենց իրավախախտ կողմին։